Ինչ ձևը չափը ընտրվել Սարյանի տնդյան տարածքը նշելու համար։ Մենք փորձել ենք Սարյանի մասին բավական շատ ինֆորմացիա իմանալով, որը մեզ դա այդ հնարավորությունը մենք ստացել ենք Սարյանասերների ակումբի միջոցով, որտեղ հյուրընկալել ենք բավական շատ մարդկանց, ովքեր Սարյանի հետ մտերիմ հարաբերություններ են ունեցել։ Մենք փորձել ենք Սարյանին ներկայացնել որպես նկարիչ, որպես մարդ կերպար, փորձել ենք ստանանք Սարյանի սենյակը, որտեղ մարդիկ կարողանան իրենց գալ ինչպես Սարյանի տանը, եւ Սարյան գրադարան ենք փոքրիկ անկյունում ստեղծել։ Այնք հասկանում ենք, որ Սարյանին հեշտ չէ շատ շուտ բացահայտել, եւ այսպիսի միջոցառումների շնորհիվ, այսպիսի հավաքների շնորհիվ, որտեղ մարդիկ գալիս են, ովքեր հետաքրքրված են Սարյանով, իրենք էլ իրենց իմացած ինֆորմացիան փոխանցում են մեզ, եւ մենք ավելի լավ են կարողանում նախապատրաստել Սարյան Հաուս պրոյեկտի ավարտը, որը իրենից ենթադրում է Սարյանի տուն թանգարանի ստեղծումը Ֆրեզնոյում։ Մեր հիմնադրամը գնել է Սարյանի տունը Ֆրեզնոյում, որտեղ ինքը ապրել է վերջին 15 տարիները, եւ հիմա պլանավորում ենք ամենաուշը 1 տարուց ավարտին հասցնել ծրագիրը եւ Սարյանի տունը վերածել տուն թանգարանի։ Մրցութային կարգով կազմակերպել է նկարչական մրցույթ, որի ընթացքում մասնակիցները ցույց են տալու Սարյանին իրենց աչքերով, ու ինչու հենց նկարչական մրցույթ, որովհետեւ քչերը գիտեմ, որ Սարյանը նաեւ շատ լավ նկարիչ է եղել, որ շատ հետաքրքիր կտավներ է նկարել։ Կմեկնաբանեք, դուք ո՞նց եք պատկերացնում Սարյանին ու ինչպես եք փորձում նրան նկարել։ Ուրեմն ես հիմա փորձում եմ իր հոգեվիճակը պատկերել իր ստեղծագործությունների ընթացքում, այսինքն ինքը ո՞նց է այդ ամեն ինչին հասնում։ Ինձ թվում է իր դեմքի միմիկաների վրա կարելի է շեշտադրել այդ ամեն ինչը նկարի մեջ, որ լավ էր, այդ իր բեղիկներն է, որ իրան տարբերվում է էլի մյուս մարդկանցից։ Սարյանը իր խոսքերում ասել է, որ իմ սիրտը լեռներում է, այդ խոսքից օգտվելով նկարել եմ բնությունը եւ Սարյանին, այսինքն միասին, միաձուլված։ Գույները հատուկ են ընտրվել, թե այո, մտածեցի սև ու սպիտակ ինքը ավելի հետաքրքիր է, չգիտեմ, գունավորը իհարկե սիրուն է, աչքին հաճելի է, բայց սև ու սպիտակ ավելի խորն է ինքը։ Սարյանը միշտ էլ ամենահանդիպում բացահայտում է մեզ համար, մինչև հիմա սիրտը լեռներում է, մենք հիշում ենք ու մանկությունը մեր, իհարկե, որ խաղում էր Վարդուի Վարդերեսյանը, շատ հաճելի էր իհարկե, եւ մենք միշտ հիշում ենք Սարոյանին։ Սարոյանը սիրում էր արագություն, հեծանի վերվարում ու հեծանի վարելուց սկսել էր տարբերակել նրբագեղությունը, ճաշակը, արագությունը ու վերջում նաեւ իր ստեղծագործությունների ակտերը եւ վերջաբանը։ Սիրում էր նստել, մտածել, մի պատմություն կա, կապված նավի հետ նստել է, փակվել է եւ ծովը վայելելու փոխարեն անընդհատ փակված է եղել ու իր լավագույն ստեղծագործություններն են արդյունքը եղել։ Երևի դիմանկարներից ամենագեղեցիկ դիմանկարներն են ընտրված, այնտեղ շատ գեղեցիկ է, եթե տեսնեք, աստիճանների վրա շատ ինքնաբավ նկար է ստացվել։ Այստեղ մրգերն են երևում, ամենասիրելի միրգը խաղողներ, եւ միշտ Հայաստանից ինչ-որ բան էր տանում կամ քար էր տանում, եւ երբ հարցնում էին ինչու էս քար տանում, ասում էր, եթե Ամերիկայում ինչ-որ մեկը հայերի մասին վատ բան ասի, տալու եմ գլխին։ Այս տեղավորում ասպես սիմվոլիկ ցուցադրված է Վիլյամ Սարյանի գրադարանը, տակի ինչ ընտրություն են կատարում։ Հիմնականում հատորներն են վերցնում փոքրիկ պատմվածքներ, որպեսզի հասցնեն այստեղ ընթերցել։ Ես այսօր հատուկ իրենց բերել եմ այգին, որ ծանոթանան այս հրաշալի գրողի հետ։ Փորձենք ծանոթացնել, հեծանվի մասին ցայմ ցույց տալիս, որ երկու եղբայր ինչպես են մի հեծանիվի վրա փորձել նստել, կոտրել են, հետո ինքը գումար է աշխատել, իր համար գնել է հեծանիվ։ Իր ստեղծագործություններում ինքը արտահայտվում է շատ անկեղծ, անկեղծ նվիրումով, սերը դեպի գրականությունը, առաջնահերթին մայրենի լեզուն։ Փոխանցում է այդ մթնոլորտը Սարյանական։ Մթնոլորտը շատ վարակի չէ, եւ ապսոս, որ միայն ուզում մի բան հարցեմ, ինչու է անգլերեն գրված, չէ՞ ոչ բոլորն են հասկանում, ինչու անգլերեն։ Չոն նա հայ է եւ նրա սիրտը լեռներում է։